Երբ բախտ ու պատիվ ունեի ապրելու եւ աշխատելու հայոց հինավուրց Արցախ աշխարհի մեր միջնաբերդում Քարվաճառում ամեն անգամ եւ ոտքով բարձրանում էի դեպի Քարվաճառ դեպի տակ ջուր տանող ճանապարհին Քարվաճարցիների երախտագերտ քարվաճարցիների կողմից կառուցվել էր մի խաչքար Արցախյան պատերազմի առաջի պատերազմի 7 զոհված եղբայրների հիշատակը հավերժացնող մի հուշաքար, մի շիրմաքար, որը ամեն անգամ հիշեցնում էր մեր վաղեմեռիկ տղաներին եւ ամեն անգամ անցնելիս ծնկի հիշնում հուշաքարի առջև համբուրում ու շարունակում իմ դժվարին ճանապարհը ու խնդրում եղբայրներին որ իրենք ինձ օգնեն ոգի տան նորից ու նորից շարունակելու այն գործը որ իրենք կարծես թե ավարտին էին թողել Եվ այդ տպավորությունների ող արյունոտ հիշողությունների ծեծնվել այս բանաստեղծություն, որը երջանկահիշատակ լուսահոգի Հայասեր Գաբրելյանի շնորհիվ տպագրվել է Նոր Շահումյանի թերթում եւ այն վերնագրված է Արյունոտ խաչքար անունով Все, на ջուրխմի Սկսեմ Արյունոտ խաչքար Խաչեն աշխարհի քար քարվաճառում Թարթարի ափին լեռների գրկում տղաներն ընկան Ոսոխին հաղթած, հանուն հայրենյաց վրեժը կրծքում ու հիմա այնտեղ լեռների սրտում կանաչ անտառի զմրուխտյա գրկում վազող ջրերի երկու տաղի մեջ արփի արևի լույս շողերի մեջ գալիս հառնում է մի փոքրիկ խաչքար ասես երկնքի լազուրից իջած մի փոքրիկ կարմիր արյունոտ խաչքար լույսի մի կերում կրակ շիրմաքար արյունից ծնված արյունոտ խաչքար պատանք մի կարմիր մի սուր սրբակար ու քարի վրա խաչված անուններ կարճ կիսատ գրված սրբագիր տառեր Տարեր ու բարեր, անուններ անհայտ, եղբայրներ հերոս, կորյուններ անվախ, 7 հրաշկանուն, 7 մահապարտ, 7 հրաշտղերք, 7 արաբոներ, 7 անդրանիկ, 7 չաուշներ, 7 սևսակո, 7 մախուտոներ 7 ֆիդայի սերված նրանցից, նայրյան ցեղի անցյալի փառքից, այսպես 7 անուն, լիպարիտ, էդո, գագիկ ու խաչո, սերոժ անվեհեր, զույգ ահարոններ, 7 էլ սրբազան, 7 էլ 7 վանքեր, իմ ազգի հրաշք, իմ սուրբ եղբայրներ Ձեր անուններն է գրված խաչքարին, քար քարվաճառի հին ճանապարհին, արյունոտ կարմիր կրակ խաչքարին, փառք ձեզ ընկերներ, փառապանց քաջեր, լույս ազատության անմահ մարտիկներ, կարմիր խաչքարի Հարյունոտ քարի, դիմաց հանդիման, վեր է խոյանում, ձեռան պաստծո կերտված մի հին վանք,
վանքան ձեռակերտ, անդուր ու անխաչ, առանց քահանա ու առանց բուրվար, առանց խունկ ու մոմ ու ավետարան, թարթարն է երկով պատարակում այն, իսկ հավերև քար քարվաճառում, քարե աշխարի մի պատար հողում, հայոց հինավուրց այս միջնաբերդում, մեր արծիվների, հայոց սրբերի, Փարքի կոթողն է երկինքը ճեղքում, լույս արեգակին երկիր հասցնում, փառք հերոսներին, ապրիլին ընկած, խրոխտ անսասան մեր բալիկներին, անմահ զոհերին, ու ես մտքերով տրված հուշերին, գլուխս խոնար խաչ ու խաչկարին, ու աչերիս մեջ պատկերը նրանց, ով իմ գիրկնավոր, ով իմ Տեր Աստված, կարծես մի ձայն է ականջիս հասնում, երազ է արդյոք, ես ձայն եմ լսում եմ հեռվից, մայր Հայաստանից, Արագած լեռան վեգ ագատներից, Մարութասարից, Լյարն Մասիսից, Թաթուլի կանչն է սուրբ օդ է ճեղքում, ոգին մեր ցեղի երբեք չի մեռնի, հային մահ չկա հային, այդ մահն է մեռնում, վայ մեր ոսոխին, ու եթե հանկարծ նորից ժամը գա, մենք ելնենք տղերք Եռաբլուրից, Խաչեն աշխարից, Տարոնից, Վանից, Չանգրի ձորից, անգամ Բերձորից, Կելնի Դավիթը հայոց էպոսից, մհերը կգա քարայրի խորքից, գերված ու բանդված ազատ Մասիսից, լսում եք հայեր, լսեցեք հայեր, այո, մենք հայ ենք, հայը չի մեռել, մահով մահին ենք պարզապես հաղթել, այո, այն նվիրված էր Վանաձորի, այն 7 եղբայրներին, որոնք ազատագրական պատերազմում իրենց մատաղ կյանքը նվիրել էին քարվաճառի ազատագրմանը։ Նորից ու նորից փառք բոլոր մեր ազատամարտիկներին եւ նրանց անմահությունը պահող ու պահպանող հայոց մեր ցեղի եկող սերունդներին։ Բանաստեղծությունը նվիրված է արցախյան ազատամարտում հերոս Երևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետի շրջանավարտ Վարդան Բաղջյանին։ Վերնագրված է նրա անմահ հիշատակին եւ այն վերնագրված է մահով մահին։ Թուրքած մայրերն թողլան ու դուն ուրախ լուրեր տարի զեյթուն Մկրտիչ Բեշիկտաշյան։ Երբ նամակն այս դուք ստանաս, դու չլացես իմ մայրիկ, թող որ թուրքած մայրերը լան, իսկ դու շպտա իմ մայրիկ, քանզի հայոց դատը սուրբ է, պիտի պաշտպանեմ իմ մայրիկ, այստեղ հողում, լեռների մեջ, Արցախի մեջ իմ մայրիկ, բախտը հայոց մեր հին ցեղի, դառը դժխեմ է եղել, պատմությունը հին օրերի, ես դեռ մանկուց եմ լսել։ Ներիր մայրիկ, թե որ ընկնեմ, Խաչելի սեկ լեռներում, կարմիր գնդակի համբյուրից, այսպես սաղի քասակում, բայց ես գիտեմ, պիտի հաղթենք, քանզի Տերն է զորավիք, Տիրոջ կամուկ ենք մենք կռվում, հանուն արդար սուրբ գործի, իսկ թե հանկարծ նահատակվեմ,
դու չլացես իմ մայրիկ, քանզի այստեղ մեր սև այգում բրաբյոններ կծաղկի։ Իսկ երբ հանկարծ գարունը գա, մեր սուրբ այգին կանաչի, Աստծո աչքից ծարծուն կգա, ծաղիկները կթացվի։ Օրհնություններն հայր մայրերի, մինչև երկին կհառնի, հոգիս այնտեղ Հիսուսի մոտ պիտ սրբանա, սրբացվի։ Ու անունս դարերի մեջ պիտի կոչվի նահատակ, քանզի մահով մահին հաղթած Աստծո որդին է միակ։